Ճիշտ է, որ հոկտեմբերի 27-ին Սեֆիլյան Ժիրայրը ձեզ զանգել էր ու ասում էր, որ մորուքը սատկել է, մորուքին սպանել են ու դուք հայհոյել եք եւ այդ բոլոր զապիսները KGB-ում կան ու միջև օրս չեն ասում, հələ դեռ միջև հիմա ասում են ձեզ Նայիրի Հունանյանն էր զանգել, կասեք այդ մասին, ինչ է կրոնացել։ Այն ինչ որ զանգել է, դա այո, տենց է եղել եւ փոխանցել, որ այդ անցագործները ուզում են, որ դուք գաք բանակցությունների, ես բացատրել եմ, որ զեկուցեք նախագահի ապարատ, եթե կգտնեմ, որ ես պիտի գամ, ուրեմն ես կգամ։ Այդքանը, իսկ ձեր ասած ամբողջովին իրականություն է։ Բարի, այն բառերը ինչ այցի, հենց այդպես էլ Սեֆիլյան Ժիրայրը ասել է։ Լավ, հիմա տեսեք, դրանից հետո մենք ասում ենք, մեր դժբախտությունները հենց հոկտեմբերի 27-ից հետո սկսվեց։ Դրանից հետո ձերբակալեցին, չգիտեմ, նախ սկսենք նրանից, իրոք Արկադի Ղուկասյանի դեմ մահափորձ եք կազմակերպել եւ այդ կրակողը ուր է, ով է, որտեղ է, ինչ է անում։ Գիտեք, ես չէի ցանկանա անընդհատ անդրադառնալ դրան, այդ կրակողը Բելգիայում է ապրում, իրանք են ուղարկել Բելգիա։ Երբանից, պարոն 14 տարի դատ են արել, բարձվել է, որ 14 տարից 6 ամսից հետո փաստաթղթային բանով այդ մարդը հասել է Բելգիա, նման բան չի լինում, եթե դատված այսինքն կոնկրետ մահափորձ կատարողը, ով ասում էր, որ դուք եք պատվիրել, չի ասում, նա չի ասում, դա ասել են դու չխոսես դատարանում, լեզուդ գուլ ես տալիս, մենք քո նախաքննչական ցուցմունքը ընթերցում ենք, ասում ենք, որ դու ես ասել, ու դու չխոսես։ Հանկարծ դատարանում սկսեց երկու բառ ասելը, դատավորը միջնորդեց մի 3 օր դատը հետաձգեցին, նորից էլի լալ բերին դրին։ Սա ուրիշ խնդիր է եւ ես 20 թվականին, երբ որ այդ քրեական գործը նորից բացել եմ տալիս, քննությունը սկսվում է, այսօր այդ պապկան Հայաստանում է, Հայաստանի մեր քննչական Ղարաբաղի քննիչները տեղափոխել են այստեղ, որտեղ պետք է ուղարկեին դատարան դեռ 2022 թվականին արդարացնեին, բայց քանի որ պիտի արդարացման վճիռ լիներ, չեն ուղարկում, ձեռները պահում են, չեն թողում այդ մարդին դեղ եւ տեղափոխում են ստեղ, նրանք էլ ովքեր համարում են, որ ես ինչ-որ տերակտի հետ կապ ունեմ, ուղղակի տենց է իրանց պետք որ իմանան։ Դա իրանց խնդիրն է։ Մեկ, երկրորդը, ինչ վերաբերում է հոկտեմբերի 27-ին եւ դրանից առաջ ամբողջ դատախազությունը ռազմական օգոստոս ամսից, ուզում եմ հերթով գանք, որ բոլորիս պարզ լինի, որտեղ թյուրիմացություններ կա, ստեր են տարածում, խաբում են ժողովրդին, բան, իրանց լուրջ դեմք ընդունած